Էլեկտրաէներգիայի թանկացում դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում Վահնիկում սալիկները նորից ճաքել են Ձերոնց առած սալիկներն են հանել զոքանչ հավաքածու Պետքա գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեին Իտալականը թանկ է Թանկ չի Թանկ է Թանկ չի Թանկ է Ասեցի թանկ չի Հայելի Թանկ չի Ու կարևորը իտալական է Չէ կարևորը թանկ չի Կարևորը իտալական է։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ճահրին վարիր, վարիր, ինչպես աղբյուր վարարիր, դու սիրտնի բորբոքրով, բայց ես քեզ խնդրում եմ, որ դու ինձ էլի օգնես։ Դու պիտի իմ կողքին լինես, որովհետև ես վախ եմ ունեմ։ Նինա ոչինչ չի կրկնում, ես քեզ խոստանում եմ, ես միշտ քո կողքին կլինեմ։ Դե ասա, որ այդպես էլ չկարողացար ինձ սիրել։ Հասկանում եմ, որ ցավալի է, բայց ես մինչև հիմա սիրում եմ։ Արայրը քեզ չեք տեսնեք մեր մեքենան, շուտ արեք։ Դու ո՞վ ես ապշի արա։ Ո՞վ է տանն ասում, ճիշտ էր ասում որ։ Գնանք, տիկո գնանք, հետո ամեն ինչ կպատմեմ։ Ոչ մի բան, մամ ջան։ Ուղղակի ես չեմ ուզում, որ դու նեղություն քաշես, ինչ որ պետք է առանձին առնելու է արդեն։ Թորանս համար նվերներ առնել ինձ համար հեչ նեղություն չի։ Հակառակը հաճույք է։ Նանա ջան, բալես կներես ինձ, որ այդպես կոպիտ խոսեցի հետդ, բայց թե դու էլ ինձ պետք է հասկանաս։ Մամ ջան, ես քեզ հասկանում եմ, ու դու լավ գիտես, որ ես էլ չեմ ուզում գնամ, բայց Մոր սիրտը չի խաբի, այ կտեսնես, ռազը քեզ համար շատ լավ ամուսին կլինի։ Ասվաստա, մամ ջան, ասասնե իրականություն դառնամ։ Կդառնամ, Վալես, կդառնամ։ Ես այդ ամեն ինչը գիտեմ, բայց դու իմ փաստաբան ես, ես քեզ վարձել եմ, որ դու իմ հարցերով զբաղվես։ Չգիտեմ, այդ Արփի Միրզոյանը պիտի ծմա դատի։ Ես հիմա ոչ մի ուրիշ բան չեմ ուզում դեսնել, ոչ մի արդարացումներ չեմ ընդունում։ Պիտի ամեն ինչ անես նույնիսկ արհնարինը, իրանք հիմա ոչ մի բան չեն կարող անել օրենքի դեմ։ Այդ Արփին էլ ոչ մի արդարանալու տարբերակ չունի։ Բաբկեն արդեն կործանված է։ Սամի, դու դիտերը ասա։ Դուր, մանուկ ի՞նչ ես տանում։ Գները ծանել է դու ուշ կապում երեք։ Մանուկ գժվել ես, ես ի՞նչ ես անում։ Ինչ է հեռախոս ձերսս վերցել, ի՞նչ տեսար փաստաբանի հետ եմ խոսում, կարևոր հարց եմ ասում։ Տեսա, կողքդ նստած էի, հասկացա կարևոր բանա, բայց սխալ բաներ ես անում։ Մանուկ մեկա դու ի՞նչ ես կարա խանգարած, որ ես փաստաբանի հետ խոսամ, գոնե հասկանում ես ինչքան կարևոր է իմ համար ես խոսակցությունը։ Մի լոպե, մի լոպե, կարաս հանգստանաս Հասկացա կարևորը,
բայց մենք պիտի իրատես լինենք։ Ինչ կան էլ կարևոր հարց լինի, մենք անմեղ մարդու իրավունք չունենք մեղադրելու։ Անուշ, ոչ մի տեղեկություն, նորություն չունես Հասմիկից։ Կարծում էի, որ գոնե քեզ կզանգեր։ Չէ, չի զանգել, բայց արդեն Բաբկենին եմ ասել, որ իմ կարծիքով գնացել է գյուղ։ Դրա համար էլ հանգիստ եմ։ Ես մի տեսակ անհանգստանում եմ Հասմիկի համար։ Դե, Ռայա, կարծում եմ, եթե ինչ-որ բան պատահած լիներ, արդեն կիմանայինք։ Ես անմեղ ու միամիտ աղջիկ եմ։ Ինձ համար գյուղում ապրում էի։ Իմ կյանքով։ Հետո եկավ հարուստ Բաբկեն։ Սիրահարվեց ինձ։ Իրենով արեց։ Ինձ հավատացրեց, որ նրա համար ամենակարևորը։ Խոստացա, որ կամուսնանա ինձ հետ։ Ու մի գեղեցիկ օր ուղղակի չքվեց, անհետացավ։ Իսկ ես մնացի լքված, պիտակավորված այդ գյուղական բարքերի մեջ։ Բաբկենին էլ կարելի էր հասկանալ։ Երիտասարդ ժամանակով սխալներ չի գործում։ Ես սխալ չէի, Ռայա։ Ես անմեղ ու միամիտ աղջիկ էի, ով հավատաց իրեն։ Իսկ Բաբկենն իրավունք չուներ ինձ խաբել։ Իրավունք չուներ ինձ թողնել այդ գյուղում ու գնալ։ Ահա, հասկանում եմ, քեզ էլ եմ հասկանում։ Ես էլ չէի կարողանում գյուղում մնալ։ Բոլորը իմ մասին էին խոսում, ինձ մատող էին ցույց տալիս։ Ինչպես ասում են, ավելավ մարդու աչքը դուրս գա, քան անունը։ Հանուշը բանտում էր Արփին ինձ մոտ։ Երեխային պահել էր պետք։ Ես որոշեցի գալ քաղաք ու Բաբկենին գտնել։ Արփի հետ եկար ու ասեցիր, որ Բաբկենի աղջիկն է, հա։ Հա։ Բաբկեն ինձ խոստացել էր, որ կամուսնանա ինձ հետ։ Ես հաշվարկ էի արել։ Արփին կարող էր նրա աղջիկը լինել։ Նա երեխային տեսավ ու միանգամից սիրեց։ Խոստացավ, որ կամուսնանա ինձ հետ, որ ընդ միշտ իմ կողքին կլինի, մեր կողքին կլինի։ Դու ստել ես, լավ կլիներ ճշմարտություն ասեիր։ Ռայա, ես ու Արփին կարող ենք փողոցում սոված ծարավ մեռնել։ Հա, էդ էլ կա, բայց Հասմիկի տեղը մի տեսակ զգացվում ա։ Երևի ճիշտ արեց, որ գնաց։ Ես էլ եմ այդպես կարծում։ Ժամանակն ու հեռավորությունը կօգնեն նրան։ Ամեն ինչ կվերանայի։ Անուշ, բարկությունը, այդ չարությունը տանցել ա Հասմիկի հանդեպ։ Անցել ա։ Չի անցել, Ռայա։ Նույնիսկ երբեմն այնքան եմ ջղայնանում, որ մտովի կռիվ եմ անում հետը։ Բայց երբ սթափ եմ դատում, հասկանում եմ, ահավոր կլիներ, եթե Արփին իմ մոտից տարած չլիներ։ Դու պատկերացնում ես, ինչ կլիներ, եթե Արփին բանտում մեծանար։ Սարսափելի է անգամ մտածել, Անուշ։ Ինչի նկատի ունես, ինչ ես ուզում ասես իրատես լինելով, ես ինչ անում եմ, իմ տղու համար եմ անում։ Ախպեր ջան, քո ցավը ինձ ամնելը, բայց մի բան ա մտածել, որ Միկային Ռուբենն ա սպանել, մի ուրիշ բան ա, որ Արփին։ Սանջան, դրանք շատ տարբեր բաներ են։ Մարուկ, ինչ ես խոսում, հասկանում ես, ինչ ես ասում, գժվել ես, դու իմ ահացած տղայի մասին ես խոսում, հիմա իմ համար ընդհանրապես կապ չունի, ով ա իրան սպանել, բայց սպանել են, ու պետք ա արժանի պատասխան տան դրա համար։ Սամվել, դու հայր ես, ու քո հայրական վնասդուխ պաշտպանում ես կոտովին։ Միկան իմ համար էլ տղու պես ա եղել, ես թե չէի, բայց միշտ էլ կապի մեջ եմ եղել ձեր ընտանիքի, Մադլենի, ու ես հիշում եմ, որ Միկան ասում էր, իր կյանքում Արփի անունով աղջիկ կա, ու… Հա, Միկան սիրում էր աղջիկներին, ճիշտ ա, երեխա էր, բայց իր կյանքում երբեք էլ աղջիկների պակաս չի եղել, ու դու լավ գիտես։ Սամվել, մենք գիտենք, որ Միկան հայտնվեց ոստիկանությունում Արփին բռնաբարելու փորձի համար, ու հիմա մենք
երկու եկա տղամարդ ինքնախապեությամբ են զբաղվում։ Հիմա ինչ ես ուզում դրանով ասես։ Ուզում ես հիմա մեռած տղուս մեղադրես ու այդ մարդասպանին արդարացնես։ Սամվել, տարիներ շարունակ Միկան ու Մադլենը ընկերություն են արել այդ ընտանիքի հետ։ Արփին մանկուց մտե դուրս է կեսնում։ Ես հիշում եմ Արփին կարգին կիրտ երեխա է դաստիարակված։ Սամվել, նա մարդասպան չի կարա լինի։ Չի կարա լինի։ Բայց ոչինչ, որ ինքը խոստովանել է իր բերանով, որ ինքն է սպանը իմ ջահել տղուն։ Էլ եմ ասում, քո Միկան իմ համար սեփական երեխու պես է եղել, բայց արի իրատես լինենք ու ամեն ինչին ուղիղ նայենք։ Դու ոնց կարաս այսպես բան ասես, Մանուկ, դու իմ հազար տարվա ընկերն ես, բոլոր հարցերին դու իմ կողքն ես եղել, հիմա դու ոնց ես արդարացնում մի հատ լակոտի, որ իմ տղային սպանելը։ Դու չես ուզում հասկանաս, ես ընդամենը ուզում եմ ասել… Ոչ մի բան է պետք ասել, Մանուկ, դու վաղուց տեղ չես եղել, շատ բաներ չգիտես։ Դու չես կարա հասկանաս ինչ նշանակում երեխա կորցնելը։ Այն դեպքում, եթե տարիներ շարունակ իրա կողքը չես լինում։ Հիմա ասեցի գոնե կգամ, հերություն կանեմ, կողքը կլինեմ, այն էլ սենց բան եկավ։ Մեկ-մեկ ինձ թվում ա, որ իմ ու Մադլենի սխալների համար Միկան իրա կյանքով վճարեց։ Սամվել ջան, հիմա մենք չենք խոսում քո ու Մադլենի արած սխալների մասին։ Հիմա ամենակարևորը, որ մենք սխալ մեղադրանք չներկայացնենք։ Իմ կարծիքով այդ Արփին նորից ինքնապաշտպանվել է։ Ուզեմ ինքան նորից ուզեցել է բռնաբարել։ Սուս մնա, Մանուկ, ինչ ես խոսում, ինչ ես խոսում, չեմ ուզում լսեմ ոչ մի բան։ Չի կարա տենց բան լինի, նույնիսկ եթե եղել է, այդ լակոտը իրավունք չուներ իմ ջահել տղու սպաներ։ Դու ինչքան էլ ուզես ինձ հակառակ ապացուցես, մեկա չես կարա։ Ու հենց դրա մասին մտածելով, որ հասկանում եմ Հասմիկի արարքները։ Նա աղջկաս կյանք ա տվել ազատության մեջ, ընտանիք, սեր, հայր, ով աշխարհի ամենալավ հայրն է Արփիս համար։ Լրիվ համամիտ եմ Անուշ։ Բայց հիմա արդեն ամեն ինչ այլ է, ես հիմա ազատության մեջ եմ, Ռայա, ու ես ուզում եմ ճակատագիրը փոխել օգուտ ինձ։ Եթե այն ժամանակ ձեռքերս ցալած նստեցի ու համակերպեցի ամեն ինչի հետ, հիմա չեմ պատրաստվում տենց անել։ Անուշ, ինչ ես ուզում դրանով ասել։ Ես կպայքարեմ, Ռայա, կպայքարեմ ու թույլ չեմ տա, որ ինձ սխալեն իմ սիրած մարդկանց։ Կյանքը քեզ ուժեղացրել է, Անուշ, լրիվ իրավունք ունես պայքարելու։ Երբ դեռ ոչ մի բան չի հասկանում կյանքից, մտածում եմ, որ պատասխան եմ տալիս իմ մեղքերի համար։ Բայց հիմա ես գիտեմ, որ ոչ մի վատ բան չեմ արել ու ես այդ ամեն ինչին արժանի չէի, չպետք է այդքան տարապեի ու դենց պատրշվեի, չպետք է ամեն ինչ դենց լիներ։ Ես այլևս չեմ կարող հեռու մնալ ոչ աղջկանից ես, ոչ էլ Ռուբենից։ Ես կպայքարեմ նրանց համար, ինչ գնով էլ որ ուզում ա լինի։ Շատ ճիշտ որոշում, բայց Անուշ ջան, լավ կլինի ամեն ինչին ավելի հանգիստ նայես, որ սթափ ու գիտակցված քայլեր անես, հասկանում ես։ Ես ամեն ինչ լավ եմ մտածել, ես արդեն հոգնել եմ տառապանքից, անարդարությունից, էլ չեմ ուզում աղջկանից ես հեռու ապրել, Ռայա, ուզում եմ, որ միշտ իմ կողքին լինի։ Ես ասպասում նավ է դե։ Արա հակիս թու արայիս։ Հանկա կեզ մարի ու մազիս ման։ Կեն է տար անաստուս։ Հանկիս թու արայիս գնա արա։ Չկպտես արդին անաստուս։ Վերել ես արա։ Դավայ, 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 դավայ գործի անցի։ Կեն է Merre de sala.
Դե լավ, Անուշ ջան, էլ մի տխրի։ Լավ, դու իրավացի ես, ու երջանիկ լինելու իրավունք ունես։ Կարևորը, որ Բաբկենն արդեն ամեն ինչ գիտի։ Ես նրան ամեն ինչ պատմել եմ։ Խեղճ Բաբկենն էլ շատ տանջվեց։ Բաբկենը շատ լավ մարդ է։ Նա ընդունում է ինձ որպես Արփեի մայր։ Ու խոստացել է, որ երբեք մեզ չի բաժանի։ Անգամ ինքն էր ուզում ամեն ինչ Արփին պատմել, բայց ես նրան թույլ չտվեցի։ Չեմ ուզում, որ Արփին էլի տարապի։ Առանց այն էլ շատ է տարապել իր տարիքի աղջկա համար։ Անուշ, բայց ստի վրա կառուցված երջանկությունը լիարժեք չի։ Դու լավ մայր ես, ու միշտ պիտի Արփիի կողքին լինես։ Այս անգամ ամեն ինչ այլ կերպ ալինել ուրայա։ Ես թույլ չեմ տա, որ կյանքս հենց այնպես անցնի։ Ես ուզում եմ գոնե մնացած տարիներս անցկացնեմ իմ սիրած մարդկանց կողքին։ Ես հիմա կպայքարեմ աղջկաս ու Ռուբենի համար։ Դա հիմա իմ կյանքի միակ նպատակն է։ Ֆիքսում է կյանքիդ կարևոր պահերը և դարձնում հասանելի քո ընկերներին։ Նա
ուղղորդում է քեզ քո փնտրած վայրը եւ քո կապն է մտերիմների հետ։ I Ocean X8 քո սմարթֆոնը, Rich Electronics-ում։ Ստեղ ապեն գրել։ Հա։ Ալո։ Հա, լսում եմ։ Ավտովթար։ Արդեն ունեք զոհի տվյալները։ Արմեն Բալաբեկյան 125 դպրոց։ Ինչ Արմենը լա Էստես ես հանկարծակի եկար, ճանաչում ես ոնց չի կարա պատահի տենց բան։ Արմեն Արփի գործով միակ վկան է եղել։ Հաստորեն ստացվում է, որ միջև հիմա գաղտնիքներ ունենք հա իրանից։ Չգիտեմ, ինձ թվում էր, որ այսքան փորձությունների միջով անցնելուց հետո պիտի ամեն ինչ պարզ լինի մեզ մոտ։ Դու պիտի ինձ հասկանաս, Ռուբեն, ես պարտավոր եմ այդ գաղտնի պահել։ Բայց որ իրավիճակը սա դասավորվեց, ես ստիպած եմ բացահայտել։ Մնավանդ որ Սոկրատը հիմա չկա ու իր գտնվելու վայրն էլ գաղտնի ապահում, ուրեմն դու կիմանաս ամբողջ ճշմարտությունը։ Ինչ հետ Սոկրատ հետ կապված էլ ինչ-որ բան կա, հա՞։ Ես հիմա ամբողջ կյանքի ընթացքում տենց էլ չհասկացա Սոկրատի տեսակը։ Հիմա առավել եւս չեմ հասկանում այն դեպքում, որ իր կյանքը վտանգելով ձեր կյանքն է փրկում։ Չգիտեմ, ես այդ մարդու մեջ անընդհատ ինչ-որ առեղծվածային բան եմ տեսնում։ Սոկրատը շատ դժվար կյանք է ապրել, շատ ատարապել։ Ես իհարկե չեմ արդարացնում նրա արարքները, բայց հասկանում եմ նրան։ Չէ։ Չէ, Սոկրատ, դու չպետք է մահանաս, խնդրում եմ։ Եղբայրս Չէ, ես ինչ փակողը առաջ մեզ կանգնացրեց կյանքը, Սոկրատ։ Դու իմ եղբայրն ես եղել, բայց ատել ես ինձ ու մեր հորը։ Քո ատելությունը այնքան մեծ էր մեր հոր հանդեպ, որ դու հատում էիր նայել ինձ։ Ուրեմն ինչը ստիպեց քեզ, որ փրկես մեզ այդ հրեշ Լիլիի ձեռքից։ Սերը դրդեց քեզ, որ փրկես մեզ։ Դե ուրեմն ընդունի իմ սերն ու ներողությունը։ Խնդրում եմ։ Ես մեր հոր փոխարենել եմ ներողություն, խնդրում եմ, Սոկրատ։ Իհարկե, ես քո քույրն եմ, Սոկրատ։ Աստված վկա, ես միշտ հիրազել եմ, որ դու կողքից լինես։ Ես միշտ հույս ունեի, հույս էի փայփայում, որ կգա մի օր, որ դու կիմանաս ամեն ինչ ու ես ու դու կապրենք իսկական հարազատներին։ Մամ, ինչն ես հասկանում։ Հա, գիտեմ, որ պապիկը իր հորից ինչ-որ ունեցվածք հողեր ա խլել, բայց դա իրան իրավունք չի տալիս մարդասպան դառնալ ու աջուձախ անմեղ զոհեր թողնել։ Դու այդ պատմության մենակ մի մասը գիտես, տղաս։ Հայրը Սոկրատի կարողությունը խլելուց բացի ավելին է արել։ Նա գաղտնի սիրավ է պահ ունեցել Սոկրատի մոր հետ։ Ու այդ միությունից էլ են ծնվել Սոկրատը։
Ինչ? Չհասկացա։ Գիտես, չի ամուսնանալու եմ ու 4 երեխա եմ ունենալու։ 4 երեխա անկա։ Հա դու չես քժվել։ Ես ընդհանրը մեկն եմ ունենալու։ Դե հոմենակ իմ համար չեմ ասում։ Ասում եմ, որ հայրենիքիս համար է բարգավաճվում։ Հա, հայրենասերից տեսեք։ Չէ, ես մի երեխա եմ ունենալու ու Հայաստանում չեմ ապրելու։ Դե մենք երբ ենք միանման մտածել, որ նա։ Դե, տեսնենք ոչ կլինի։ Նան գիտես ինչ եմ ուզում։ Ուզում եմ նենց ամուսին ունենաս, որ ասի ֆուտբոլի թիմ եմ ուզում ունենալ։ Դե 11 տղա, մի աղջիկ, դե քենու նման, այսինքն ինձ էլի։ Անկա գժվել ես, ինչ ես անիծում։ Աստված ջան, խնդրում եմ նանային հատ նենց ամուսին տու, որ իմ ուզածով լինի։ Լավ, արի մտնենք խանութ։ Մտնենք ինչ անենք անկա։ Դե ապակա ֆուտբոլիստն ես ասում, կեսներ նայեմ։ Ոնց ես, իմ ասես գիժգիժ խոսում ես, ընդամն էլ ապարտում, արի։ Ջան, ի՞նչ ա եղել ես։ Ջուր բերեմ խմես։ Չէ, մամ ջան։ Արի գնանք, հա։ Խմելով ոչ մի բան չես ասում։ Խմում ես, որ իրականության աշկենի չնայես։ Օրներ իմ տեղը չխմեր։ Ուրիշըսքի պայքարելու ուժ չեր ունենա։ Սամվել կյանքի է սա։ Ժվարությունները մեզ ավելի են ուժեղացնում, ու մենք ոչինչ փոխել չենք կարող։ Լավն է այդ փաստաբանը, որ վարձել ես։ Հա, լավն է, բացի այդ իմ շահերն ա պաշտպանում, իմ բոլոր ասածների հետ համաձայնեց։ Ասել է քիչ է, պետք է մի քանի փաստաբանի մոտ գնալ, գործը քննարկել, ներկայացնել, ինչ իմանան գործի ընթացքը ոնց ա գնում։ Ամեն ինչ պարզ է, տեղ ապացուցելու ոչ մի բան չկա։ Ռուբենի դեպքում է չկար, բայց եղավ։ Արփի դեպքում ինքնախոստովանել, ուրեմն տենց էլ կա։ Չէ, հնարավոր է, որ տենց չլինի։ Ես զգում եմ, որ ինչ-որ մի բան են չի։ Ըստ դատա բժշկական փորձակնության մի կայն լավ ծեծել է, իսկ լավ ծեծելու համար ուժ ա պետք։ Կին արմատը, կին չէ, են էլ երեխա, ոտես բան չեր կարաներ։ Բարով դու երկրից երկի իրեկել ես, հասել ես ստեղ, որ իմա ինձ ապացուցես, որ ինքնախոստովանող մարդը անմեղա։ Սամվել, ես նման բան չեմ ասում, բայց մենք կարանք հանգիստ ասենք, կարող աղբին չի արել, այլ այն, ով որ հիմա հանգիստ պրֆորում ա քաղաքում։ Անհնարը։ Իսկ ես ասում եմ հնարավոր է։ Արտասամանում դեռ հասնել հետ կապված, ինչ կան ասես նման դեպք տեսել։ Հավատա, սա տղու ձեռագիր է, աղջկա ձեռագիր չի։ Ոնց կարա սենց բան լինի։ Չես հնարավոր բան չի, մամ, ուղղակի մեջ չի տեղավորվում ուղղակի։ Եղել է տղես, ես ինչ որ ասեցի ճշմարտություն է։ Սոկրատը իր մոր ու իմ հոր ամուսնական անհավատարմության արդյունքն է։ Ու հենց այդ դարդից էլ Սոկրատի հայրը ինքնասպան ա եղել։ Ուրեմն ինչ ա, ստացվում ա, որ Սոկրատը քո եղբայրն ա։ Սոկրատը իմ խորթ եղբայրն ա։ Մենք նույն հորից ենք, ու մեր երակներում նույն արյունն ա հոսում։ Հիմա արդեն շատ բան պարզ դարձավ ինձ։ Հիմա եմ հասկանում այդ առեղծվածային մարդու այդ քայլերի ու այդ պահվածքի հետևում ինչա կանգնած։ Մտքով կանցներ։ Սոկրատես ամենի մասին շատ ուշ է իմացել։
Եվ հլ արդեն ինչ հոգում լիքը ատելություն ու չարություն էր կուտակել։ Ու էլ ոչինչ չէր կարող փոխել։ Դրա համար նա իր կյանքը շատ սխալ է ապրել։ Ատելությամբ լցված բոլորի հանդեպ։ Բայց վերջում արդեն կարողացավ փոխվել։ Փորձեց սիրել կյանքը մարդկանց։ Ու ես կարծում եմ, որ նրա մեջ այդ մարդկային զգացմունքները արթնացրեց Սոնան, որի հետ ինքը ամուսնացել էր ու որին նա իսկապես սիրում էր։ Նույնիսկ պատրաստ եղավ զոհաբերության ու փառք ասել, որ չմեռավ։ Բայց դեռ չգիտենք, թե ինչ ա եղել նրա հետ, ու էլ ինչ կարող ա լինել։ Ես ինչերի միջով ես անցել, մա։ Ես ինչքան ես դու տանջվել։ Հա, տղես։ Միշտ էլ ծնողների սխալների պատճառով երեխաներն են պատասխան տալիս։ Հաճախ մեզ թվում ա, թող մեզ համար լավ լինի։ Իսկ մեզանից հետո ինչ ուզում ա թող լինի։ Չէ, դա ճիշտ չի։ Մարդ պիտի կարողանա իր կյանքը ճիշտ ապրել։ Ուղղակի շատ հաճախ ճիշտ սխալից չենք կարողանում տարանջատել։ Չենք հասկանում դրանց տարբերությունը որն է։ Այդ ճիշտը շատ ակնհայտ է, տղաս։ Ուղղակի պիտի կարողանալ տեսնել այն։ Հավատա ինձ։ Մամ, այս կյանքում ինչ էլ պատահի, ինչ էլ լինի, դու միշտ իմացի, որ ես քո կողքին եմ։ Ամեն րոպե, ամեն վարկե։ Ու ես ամեն ինչ անել եմ, որ դու քեզ լավ զգաս։ Ես հանգիստ կլինեմ, Բալես, երբ որ Լիլին ճաղերի հետևում որն էլ կգա։ Մենք չենք թողնի, որ քեզ հետ ինչ-որ վատ բան պատահի։ Լսում ես ինձ։ Մենք քեզ տեղից շատ շուտ ազատ կարձակենք։ Դու չես էլ հասցրի նկատել, ոնց դուրս կգաս այստեղից, ու ես ամեն ինչը քո համար վատ երազի պես կլինի։ Հավատում ես, չէ՞ ինձ։ Գիտեմ, Անուշ, գիտեմ, ուղղակի շատ դժվար է այս փակ տարածության մեջ մնալը, ոնց որ ուղեղը ծեղմվի։ Գիտեմ, ինչ ես զգում, բայց դու պետք ա ուժեղ լինես, լսում ես ինձ, պետք ա ուժեղ լինես ու դիմակայես ես ամեն ինչին, պետք ա չկորցնես վերահսկողությունդ։
Անուշ, դու ինձ հասկանում ես, չէ։ Դու հասկանում ես, չէ, ինչի ես այդ քարին դիմեցի։ Հասկանում եմ։ Բայց պետք չէ շտապել, Արփի։ Եկա՞ք Տիգրան։ Նինա, դու երեխա չես, ես երեխան սենց ալիրոտ ոնց եմ տանել։ Բայց ինքա ալիրոտ չի, մենք օգնած ենք հայքեր, չէ։ Հարագացրած, երեխուն մաքրում ես ալիրից, պիտի տանեմ մաման մեզ ասպասը։ Ոնց մաման, բարայան ասում էր պապան։ Ամեն ինչ 180 աստիճանով շրջվել է։ Դու իմ ազատության մեջ ես, բայց ելան է քո կինը։ Ես կամուսնալուց եմ։ Ճիշտ որոշում ես կայացրել տղաս։ Ես չգիտեմ, թե այստեղ քանի տարի կմնամ։ Միգուցե ծմա։ Դու այստեղից դուրս կգաս ու շատ շուտ։